tak jak je, keď má syn. Բարո մարգարյան, ձեր հրաժարականն են քաղաքացիները պահանջում։ Օրակարգում նման հարց չենք կարող։ Չեք պատրաստում հրաժարական տալ։ Մենք օրակարգում նման հարց չենք։ Մենք ասելով նկատի ունենք, որ իր աշխատանքները իր ունով տա։ Դուք այսինքն Նիկոլ Փաշինյանի վարչապետության ժամանակ աշխատեք։ Համայնք է եւ Երևան քաղաքի աշխատանքներ ու ծառայներով աշխատանքներ կազմակերպում։ Ինչ որ մարգարյան, օրակարգում նման հարց չենք կարող։